Այս տաղանդը, որ գեղեցկադեմ երկիչ, արդեն երկար տարիներ ինչ բնակվում է Միացյալ Նահանգներում։ Բայց ամեն անգամ, երբ որ գալիս է Հայաստան, մի հետաքրքիր ֆուրոր է անում ու նորից հետ է գնում Լոս Անջելես։ Հասկացաք, չէ՞, նորից Հայաստանում է եւ փորձում է հետաքրքիր բում անել։ Հետաքրքրեց, ուրեմն հերթական պարզաբանումը Ձինայեց Սլակի եւ Armount TV եթերում։ Ասում են, հենց որևէ մեկ արվեստում սկսում է աշխատել հանուն փողի, ուրեմն մնաս բարով, լավ ստեղծագործության հույս, բայց արվեստի մեջ ունենք այսօր դեմքեր, որոնք նաև պրոպագանդում են ոչ միայն գրագետ ստեղծագործություններ, այլ նաև թեմատիկ արտահայտող և պրոպագանդող գործեր են իրականացնում։ Արման Աղաջանյանին երկար տարիներ շոու-բիզնեսում ճանաչում են Աղաջան բեմական անվամբ, եւ նա արդեն մոտ 20 տարի է բնակվում է Միացյալ Նահանգներում։ Նա իր տեսակի մեջ եզակեր դեռ տարիներ առաջ, եւ միշտ տարբերվում էր թե երգերով, թե տեսահոլովակներով եւ թե օրիգինալ դուետներով։ Այսօր Արմանը գտնվում է հայրենիքում և պատրաստվում է աննախադեպ տեսահոլովակի ցուցադրության։ Տարիներ առաջ հայ ազգի սրտում բույն դրեց մի ցավ, որը տվեց ոչրագործ Woman Safari-ը, կացնայելով մեր հայորդուն։ Եվ այդ ցավը դեռ չի անցել, չի սպիացել և չի էլ սպիանա։ Եվ Արմանը, չզսպելով ջղայնությունը, էմոցիաները, ի վերջո որոշեց ակցիա կազմակերպել հենց այս տարբերակով։ Թվականին, երբ Սաֆարովի դեպքերը տեղ ունեցան, երգը ուզում ասել, որ նվիրված է հենց այդ դեպքերին, այդ ժամանակ մեր ջղայնությունը, հա, մեր այդ ագրեսիան բավականին մեծ էր և ուզում էինք հավատալ, որ որոշակի քայլեր պետք է որ տեղի ունենան, որովհետև նման արարքը չի կարող այսպես հեշտ ու հանգիստ դառնալ, հերիք չի դառնա իր ազգի հերոսը, այլ նաև պետք է ամենառավոտ ինքը աչքերը բացի ու տեսնի իր օգտվի երկրի բարիքներից, դա անընդունելի է, կարծում եմ, ոչ միայն իմ համար, այլ նաև շատ-շատ մարդկանց համար։ Եվ այս տարիների ընթացքում ես փորձում եի հասկանալ, ինչ-որ մի գործունեություն միգուցե տեղի է ունենում, ինչ-որ մի գործունեություն տեղի է ունենում, որի մասին մենք դեռ տեղյակ չենք, և միգուցե ինչ-որ մի բան կտեղի կունենա ի վերջո, բայց այս տարիների ընթացքում ես սպասում էի, հասկանում էի, որ այս ագրեսիան իրոք ինձ տեղ չի տալիս, հանգիստ չի տալիս, և ինչ-որ մի ձևով պետք է դա բավարարեի ինքս իմ պահանջներս, և կուզեմ, դա իմ ցանկությունն է, որ յուրաքանչյուր լծակ անպայման մերտ անդրադառնա այս թեմային, որպեսզի անգամ հանկարծ ինքը չգնա պատմության էջերի մեջ, մոռացվի այս թեմայի մասին, հա, որովհետև զինվորը քնած ժամանակ կացինվել է և այդ անասունը մինչև այսօր ապրում է։ Բացի նրանից, որ այս դեպքերը տեղ ունեցել, դա հերոս է կոչվել այդ երկրում, և այդ երկիրը արդեն իր դեմքը ցուցադրելի, թե ինքը ինչ տեսակի հերոսներ է կարողանում ճանաչել, հա։ Ուրեմն մենք պետք է անընդհատ դրա մասին խոսենք, որպեսզի մնացած բոլոր ազգերը անընդհատ լսեն այդ պատմության մասին։ Դա լավ բնութագրում է թե նրանք ովքեր են։ Տեսահոլովակ ունի ասելիք, և համոզված ենք, որ կհասնի մեսիջը տեղ ու կտարածվի պրոպագանդվելու միջոցով բոլորիս կողմից։ Բարերի հեղինակը ես չեմ, թեպետ թեման ես եմ առաջարկել, գործիքավորը Կարենն է Մարկարյան, տեսահոլովակը փայլուն արել է Սիրգեյը, բայց միևնույնը ես անընդհատ այդ խորհրդի և այդ կողքի կարծիքի կարիքը ունեմ, և եթե հնարավ, եթե դու էլ տեսնես տեսահոլովակը և համաձայն ես իմ հետ, հնարավորինս պրոպագանդի այն, իմ համար չէ,
Ես ուզում եմ հասցեատիրոց չհասնի։ Արման Աղաջանյանը որոշել է Միացյալ Նահանգներ վերադառնալուց առաջ կազմակերպել տեսողովակի ցուցադրություն։ Եվ հենց նույն օրն էլ ունենա փոքրիկ մինի համերգային տարբերակով հանդիպում ընկերների եւ լսարանի հետ։ Ամսի 23-ին Կամի ակումբում ժամը 10-ին լինելու է կլիպի պրեմիերան։ Ցավոք սրտի ես չեմ կարող այն տալ հեռուստատեսություն, չի կարող հեռուստաեթերում հայտնվի այս տեսալոգը, որովհետև այնտեղ կան հայոյանքներ, ինչի համար ես ներողություն եմ խնդրում, բայց ցավոք սրտի առանց այդ խոսքերի հնարավոր չի լիովին արտահայտել այն էմոցիան, ինչը որ պարփակվում է նորմալ մարդու մեջ, ստիս տվյալ դեպքերի հետ կապված։ Այդ իսկ պատճառով թերևս ես կյանքում անգամ շատ քիչ եմ օգտագործում հայոյանք, համարյա թե չեմ օգտագործում, բայց այս երկը շատ տեղին էր, որպեսզի ինքը հնչի այնպեսի, ինչպեսին որ կա։ Տեսահոլովակը կլինի YouTube-ային տարբերակով 18-ից բարձր, եւ պրեմիերան կլինի ամսի 23-ին, արդեն երևի այդպես ցանկացողները կարող են իհարկե ներկա գտնվել, բայց ոչ միայն դինելու է տեսահոլովակի պրեմիերան, այլ նաեւ կլինի փոքրիկ համերգ իմ կատարումներից եւ կլինեն սյուրպրիզներ, դուետ կատարումներ, նաեւ կլինի շատ միատ իմ կարծիքով լավ նվեր երգ պրեմիերա, որին շատ լավ մոտ ընկեր է նվիրել այդ երգը Ռուբենը Մխիթարյան, եւ այդ ստեղծագործությունը նույնպես կհնչի այդ օրը առաջին անգամ։ Իմ հիմնական զբաղմունքը դա իմ երեխաներն են։ Ես հիմնականում լիովին տրված եմ իմ զավակներին, որոնց ամեն մի վարքյան ինձ համար այնքան մեծ նշանակություն ունի ինձ համար, որ դա իմ երջանկության մեծ այսպիսի նշուլներ են, որ չպետք է բաց թողնեմ յուրաքանչյուր վարքյան իրենց հետ անցկացնելու։ Այսօր Արմանը ոչ միայն արվեստի նվիրյալ է, այլ նաև սիրված ամուսին եւ օրինակելի հայր։ Հայր, որ դաստիարակում է հայի ոգով եւ բանականությամբ իր երեխաներին։